Բագարանն է հայ թուրքական սահմանին ամենամոտ գյուղերից մեկը։ Հրաչ Գալոյանի այգին ավարտվում է սահմանագծին։ Ոչ հեռվում տեսանելի գյուղը թուրքական է։ Հրաչն ասում է, ընդամենը 100 մետր է բաժանում երկու գյուղերը միմյանցից։ Այս փաստը բագարանցիներին բոլորովին չի անհանգստացնում։ Գալոյանը 65 տարեկան է, ծնվել է Բագարանում, երբևէ գյուղը լքելու մտադրություն չի ունեցել։ Այստեղ բոլորը սահմանապահ են։ Դեռ տեղերը գիտեք ինչ կա, ինչ կա։ Սահմանին մոտ ու հեռու լինելը գյուղացիների համար խնդիր չէ, նրանց օրակարգում եղել և մնում է խմելու ջուրը։ 50 տարի է Բագարանցու ծորակից ջուր չի հոսել։ Չռիկը Բագարանի միակ աղբյուրը չէ, կա նաև գորտի աղբյուրը։ Գյուղացիներն ասում են, խմելու ջուրը գորտի աղբյուրից են բերում։ Աղբյուրները գյուղամիջից մոտ 1.5 կիլոմետր հեռավորության վրա են գտնվում։ Բագարանցիները ոչ վաղ անցյալում աղբյուրից ջուրը տուն էին տեղափոխում ղանթարներով, որական 10-ից 15 անգամ անցնում էին նույն ճանապարհը։ Ջուրը կուտակում էին հիմնականում կանայք։ Ժամանակները փոխվել են, ջուրը տեղափոխելու ձևը նույնպես, հիմա գյուղացիները ավտոմեքենաներով են ջուրը տուն հասցնում։ Գորս փոնել եմ կերի։ Մերս կերը մեր, յա հետ չես։ Արփա Գեդից Ախուրյան։ Թորնիկ Ղազարյանը Բագարանի նախկին գյուղապետն է, պաշտոնավարել է մինչև 2008 թվականը։ Աշխատանքային տարիներին փորձել է խմելու ջրի ցանց կառուցել, բայց համայնքի բյուջեն այդ հնարավորությունը չի ունեցել։ Գյուղացիները ջուրը կուտակելու նոր ձև են գտել, ոռոգման մայր ջրատարը այլընտրանքային աղբյուր են դարձրել։ Ջրատարից խողովակներով ջուրը գյուղի կենտրոն են իջեցրել։ Եկավ ջուրեր այդ Ախուրյան Գեդից մեր ոռոգման ցանցը հիգդահոս գալիս է, գնում է հարևան Երևանդաշատ գյուղ։ Փոքր չափողքի չափով թողնենք, որ մարդիկ օգտվեն։ Միանգամից խողովակաշարը բացում եմ, լսում եմ, նույնիս հավաքում եմ։ Հիմա մարդիկ, որ կարի, հանդեսեք, ոնց են տանում։ Հրաչ նորական 500 լիտր ջուր է օգտագործում։ Կենդանիների և կենցաղային նպատակներով օգտագործում են ոռոգման ջուրը խմելու համար աղբյուրինը։ Ես որ կտանեմ, երկու օր չեմ տանի։ Ով իշկան շատ անասուն ունի, շատ պտի կերա, քիչ ունին, քիչ պկերեն, հետ չուրին, հետ չեն կերեն։ Բագարանը գտնվում է Բաղրամյան խոշորացված համայնքի կազմում, համայնքի նորընտիր ղեկավարը ծանոթ է նրանց խնդիրներին, ասում է առաջինը Բագարանցու խմելու ջրի հարցն է լուծելու։ Կարունը մի քիչ եղանակները տականալուն պես աշխատանքները պտի որ սկսվի արդեն, ներկայացրել ենք մարզպետարան, մարզպետարանը կառավարություն։ Գյուղը նաև գազաֆիկացված չէ։ Մարզկենտրոն Արմավիրից մոտ 54 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Բագարանում հանրային տրանսպորտ չի գործում։ Համայնքի ղեկավար Շանթ Արաքելյանն ասում է, որ գազաֆիկացման և միջհամայնքային երթուղին շահագործելու համար լուծումներ է փնտրում։ Անժելա Ստեփանյան, Դավիթ Գրիգորյան, Ռեգիոն 5+